պահանջում ենք հրաժարական որպես թույլ իշխանություն։ Ասում եք որպես ինչ, ասում եմ որպես թույլ իշխանություն չեք կարող գործանեք։ Չեք կարող անել։ Տեղափոխեք հարցը, որը որ իրար հետ քննարկում եք, քաղաքական։ Ցույց տու կողքի աշխսը, սասայսի արդ։ Հիմա մեր ախնկա պահանջը է դա։ Գիտեք ոստում ինչ է կատարվում, զենքա չկա, ուտելիքա թե չկա։ Բավարարացեք, ես ասեմ կորանով ինքը։ Համ ինչի համար իվրա որոշեցեք որոշեք։ Չէ։ Չէ, որովհետեւ լավսած չկախեք այդ ծնողների կակաշների։ Որովհետեւ իշխանության դեմնես ներկայացնում ես, եթե իրավունք ունեմ գորալու։ Ունեմ հայ մարդ եմ, իբրա քեզ գոր։ Հայտեք դուք ժողովուրդ եք։ Շնորհակալություն, հարցը։ Կարծում եք, իմ երեխուն մար պատասխանը։ Ես մի բան հարցնեմ։ Իմ երեխուն Իմ երեխուն հատուկ դեր են տվել։ Կարաս դու պատասխան տաս իմ համար, հիմա ասել։ Թե մենք գիտենք, որ իրենք հետևողական այս մեղմ ասած անուշադիր քաղաքականությունն են եւ անգործությունն են դրսեւորում, բայց եւս մեկ անգամ իրենցից պահանջեցինք, որ անպայման հաստատեն հրապարակավ, սա ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնողի հայտարարությունը, սա իրենց քաղաքական թիմի պաշտոնական դիրքորոշումն է, թե ոչ։ Մինչ այս պահը ոչ հաստատում, ոչ հերքում չունենք,